Գարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, պարոն Գասյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Տարվա մեր առաջին զրույցն է եւ 2022 թվականը ծանրագույն տարի էր մեզ համար եւ մենք այն փակեցինք Արցախի շրջափակման մեջ, 23-ը սկսել ենք Արցախի շրջափակման մեջ։ 27 օր, հա, եթե չեմ սխալվում, արդեն մեր հայրենակիցները գտնվում են հումանիտար աղետում։ Կխնդրեմ մի փոքր մանրամասներ ներկայացնեք իրավիճակից։ Մենք հետևում ենք, գիտենք, որ դուք գնում եք շրջաններով այցերի, մարդկանց հետ եք հանդիպում։ Խնդրեմ, ինչի մասին են վերջիններս բարձրաձայնում։ Շնորհակալություն, նախ ոչ ստանդարտ իրավիճակում այո նոր տարի ենք դիմավորել, բայց այնուամենայնիվ թույլ տվեք շնորհավորել համայնքայության նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, թող 23 թվականը ի տարբերություն 22 թվականին հաջողությունների եւ հաղթանակների տարի լինի։ Բայց միևնույն ժամանակ, ճիշտ եք նշում, 27 օր լինելով շրջափակման մեջ, շատ ու շատ հարցեր, խնդիրներ կա, որ այսօր արցախցիները այդ զրկանքներին ընդունելով պայքարից չեն հրաժարվել։ Հենց նույն ձևի շրջաններում, մեր համայնքներում բնակությունը իրենց պատրաստակամությունն է հայտնել, որ պատրաստ է պայքարել, ոչ մի ադրբեջանական նախապայման չընդունել, բայց միևնույն ժամանակ իմանալով հստակ պետք է իրենք իմանան, որ նույն ձև Արցախի եւ Հայաստանի իշխանությունները հետ չեն կանգնի այս պայքարից։ Ցավոք սրտի Արցախում կան արդեն կայացված որոշում, որ այո պայքարելու ենք եւ չենք տրվելու ադրբեջանական նախապայմանները չենք ընդունելու եւ ամեն ինչ անելու ենք այս իրավիճակում միասին միակամ հաղթահարելու համար, որը չենք տեսնում Հայաստանի կողմից։ Ցավալին դա է եւ ընդհանուր առմամբ համայնքում կան խնդիրներ որոշակի, թե դիզվարելիքի հետ կապված, թե պարենային ապրանքների, առաջին անհրաժեշտության ապրանքների հետ կապված, եթե ասենք ընդհանրապես չկա, ճիշտ չի լինի, եւ բայց միևնույն ժամանակ սահմանափակ է եւ մենք պետք է այսօր ուժ գտնենք մեր մեջ եւ կարողանանք ճիշտ եւ բախշել, որպեսզի կարողանանք դիմակայել, բայց պայքարը դա միայն ու միայն այստեղ մեր զրկանքներ կրելը չի, մեր դիմակայելը չէ, պետք է նաեւ քայլեր կատարվի, այ մեր պայքարը, սա արցախցիների պայքարը չի, սա եթե չկարողանանք մենք համազգային պայքար որպես ընդունել եւ այդ համազգային քայլերով չառաջնորդվել, ինձ թվում է միայն ու միայն Արցախը մենակ թուրք-ադրբեջանական պանդեմի դեմ պայքարելու հնարավորությունները շատ ավելի քիչ են, քան եթե լինի այդ եռամիացնությունը Հայաստան-Արցախ-Սփյուռք համախմբումը։ Սա ողջայնությունը պետք է հասկանա եւ բոլոր քայլերը մեր առօրյայի պետք է ուղղված լինի այս պայքարին, այս իրավիճակը հաղթահարելու։ Պարոն Գալստյան, տեսեք, նաև այս փուլում շատերին իրապես ուզում է հենց այդ հարցը, նույն Արցախի նախկին նախագահները, իհարկե այսօրվա ղեկավարի մասին խոսելը ավելորդություն է, եթե իհարկե կուզեք կարող եք նաև նրա անձին անդրադառնալ իր գործունեությանը, բայց նույն Արցախի նախկին նախագահները, ինչու է նույն Ռուբեն Վարդանյանը, որ մենք տեսնում ենք այսօր քիչ թե շատ ինքն է համակարգում Արցախում որոշակի գործողություններ, ինչու է խուսափում իրական մեղավորների անունը տալ եւ սա ինչի դրսեւորում է։ Ճիշտ ասած, խուսափում է, ոչ միայն խուսափում է, այլ երևի թե պարտավորվածություններ ունի որոշակի, որ չի կարողանում այո հնչեցնել Հայաստանի կողմից որ չլիարժեք քայլերի մասով չի կարող։ Ռուբեն Վարդանյանի մասին է խոսքը։ Ոչ, դեռ Արայիկ Հարությունյանի մասին։ Հա, ներողություն։ Արայիկ Հարությունյանը հասկանալի է, որ երբ որ 20 թվականին կանգնում ասում առանց ստորագետի համաձայն եմ Նիկոլի վարած քաղաքականության հետ եւ մեզ որպես դավադիր ուժ եմ ներկայացնում, քանի որ մենք դեմ էինք Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը եւ նա դրա մասին հրապարակայնորեն խոսում է։ Ճիշտ է, նա հասկացել է, որ մենք դավադիր ուժ չենք, այլ հակառակը դավադիր ուժերի դեմ պայքարող ուժ էինք, այսօր նա ինչ-որտեղ հասկացել է այդ ամենը, բայց չի բարձրաձայնում, թե ինչու չեմ կարող ասել, թե ինչ խնդիր կա դրա համար բարձրաձայնելու համար, ես երևի թե կա կաշկանդվածություն կամ ինչ-որ, չգիտեմ, պայմանավորվածություններ, որ Արցախը չպետք է Նիկոլ Փաշինյանի Արցախի իշխանությունները երևի թե հստակ խնդիր էր դրված, որովհետև մենք գիտենք, որ Արայիկ Հարությունյանը եղել է Նիկոլ Փաշինյանի սրտի թեկնածուն, երևի թե հենց նախապայմաններից մեկը դա է եղել, որ Հայաստանից աջակցություն է ստացել Հայաստանի իշխանություններից։ Իսկ ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանի մասով, մի քանի անգամ նա իր հրապարակային խոսքում ասել է, նաև հանդիպումների ժամանակ երբ որ համատեղ հանդիպումներ էինք ընդունում, Ռուբեն Վարդանյանը ձևակերպել է, որ Հայաստանի իշխանությունները ոչ համարժեք են արձագանքում ստեղծված իրավիճակին, բայց եւ այդքանը, հույսով եմ, որ դա առաջի քայլերն է եւ կգա պահը, ինձ թվում է, որ Ռուբեն Վարդանյանը իրոք, եթե ազնիվ ենք մեր մղումներում, հստակ գնահատական կտանք ոչ միայն Հայաստանի իշխանություններին, այլ նաև միջազգային հանրության արձագանքներին, ինչու չէ Ռուսաստանի Դաշնությանը, այսօր ինձ թվում է միայն ու միայն Արցախի իշխանությունները ավելի հստակ գնահատական տալիս են, միայն ու միայն Ադրբեջանին դատապարտելով իրենց քայլերը։ Մնացած բոլոր հարցերում ինձ թվում է, այո, համարժեք չէ ստեղծված իրավիճակում, որ իրերը իրենց անուններով չեն անվանում։ Բայց հույս ունենանք, որ կգա այդ օրը եւ դա սարերի հետեւում չի։ Ես ուզում հասկանալ կաշկանդվածությունը ինչով է պայմանավորված։ Եթե օրինակ երեք մեր հյուրերից մեկը շատ ճիշտ ասաց, եթե մտածում եք, որ Հայաստանի իշխանությունները ձեռքերը կլվանան Արցախից, իլուր ձեզ ասենք, որ այլևս Հայաստանի իշխանությունները հրաժարվել են Արցախից, այսինքն ըստ էության փաթեթավորված իրենք Արցախը եւ արցախահայությունը հանձնում են թշնամուն, այսինքն ել ինչ պայմանավորվածություններ կամ ել ինչ հույսեր պետք է կապել Հայաստանի իշխանությունների հետ, որ ինչ որտեղ սպասել։ Պարոն Գասեկ, 27 օրը սպասում եք, գիտեք։ Ճիշտն ասած, ես չեմ սպասում, ես հենց առաջի օրվանից հստակ ձևակերպումը տվել է, որ այո, ներողություն եմ խնդրում, ռեպլիկի կարգով հանուն արդարության պետք է ասենք, որ իրականում կան 1-2 պատգամավորներ, որ գոնե անվանական խոսում են այս ամեն ինչի մեղավորների մասին, դուք, Տիկին Մետաքսե Հակոբյանը, բայց իհարկե նաև ակնկալիքներ կան Արցախի քաղաքական էլիտայից եւ նախկին նախագահներից։ Ես չեմ կարող իրենց տեղը կամ իրենց անունից խոսել, եւ ես նույն ձեւ իրենցից պահանջատեր եմ, որ այո, իրենք հստակ ձևակերպումներով, հստակ գնահատականներով հանդես գան եւ երբ որ ես ասում էի, որ մենք շահառուներն ենք Եռակողմ փաստաթղթի, իսկ կողմերը դա Հայաստանի Հանրապետությունն է, Ռուսաստանի Դաշնությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի Հանրապետության երաշխավոր չի կատարում համարժեք քայլեր ստեղծված իրավիճակում եւ հստակ օրինակներ բերելով, որ եթե Արցախի մայր Հայաստանի եւ ընդհանրապես աշխարհին կապող միակ ճանապարհը փակ է, ապա անհասկանալի է Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, թե իրենք պատրաստ են Ադրբեջանի նոր ճանապարհ տան Նախիջևանը Ադրբեջանին կապելու համար, իրենք չեն հրաժարվում խաղաղության օրակարգից, միևնույն ժամանակ տեսնում ենք, որ օթային տարածքները Ադրբեջանի համար Հայաստանի բաց է, նրանք պետք է նույն օրը կամ հաջորդ օրը նախապայման դնեին եւ ժամանակ, 2 օրից հետո օրինակ, եթե չբացվի ճանապարհը, բոլոր խաղաղության օրակարգով բանակցությունները դադարեցնում ենք, ոչ մի ճանապարհի մասին խոսք լինել չի կարող եւ փակել օթային այն միջանցքը, որ իրենք տվել են Ադրբեջանը, Թուրքիային եւ Նախիջևանին կապելու համար։ Սա հստակ քայլեր է, որ Հայաստանի իշխանությունը չի անում։ Եվ միևնույն ժամանակ խորհրդարանը Հայաստանի, ես եւս դրա մասին բարձրաձայնել եմ, ճանաչում հանուն փրկության բանաձևով պետք է մտցնեն օրակարգ Արցախի ճանաչումը։ Նույն ձև հստակ դիրքորոշում կլինի դա, որ նրանք մտահոգված են եւ նրանք ընդունում են, որ այստեղ ապրող հայերի իրավունքները, ինքնորոշման իրավունքը, թե Արցախի հանրապետությունը ինքը սուբյեկտ է։ Եվ այսօր իրենք դա մերժելով իհարկե փորձում են Արցախը բռնակցել Ադրբեջանի, բայց սա իշխանություն, ոչ մի իշխանություն չի կարողանալու սա վայելել, սա կատարել։ Նրան թույլ չի տալու ազգը։ Մի օր ազգը ոտքի է կանգնելու։ Երևի թե այս իշխանություններն էլ մնացած, չգիտեմ, ժողովրդի նման ինչ որ չեմ կարող ասել հույս ունեն, որովհետև նրանք շատ ավելի ինֆորմացիա ունեն, քան մենք, նրանք հասկանում են, որ այս իշխանությունները տանում են կործանման։ Միգուցե եւ որոշակի քայլեր կատարվում է ոչ հրապարակային, չեմ կարող ասել, բայց ցավալի, այո, ես էլ նույն ձև ցավում եմ, որ Արցախում կան իշխանության ղեկին նստած մարդիկ, որոնք հստակ գնահատականներ չեն տալիս եւ դա փորձում են ինչ որ գումարային առումով ասել, բա որ գումար չտրամադրի, ինչ են կանելու եւ այլ եւ այլ։ Երկիրա կործանում եւ իրենք լուր են։ Իրենք հստակ չեն նշում, թե ինչի պատճառով, ում պատճառով կամ ինչ պետք է արվի, որ չի արվում, այդ հարցերը եթե չկարողանանք մենք ճիշտ եւ ժամանակին քայլերը կատարել, ապա իրոք մենք մենակով շատ դժվար է լինելու եւ ինչ որտեղ կարելի ասել անհնարին է։ Բայց միևնույն ժամանակ մենք գիտենք, որ այսօր Հայաստանը դա Նիկոլ Փաշինյանը իր խունտայով չի ներկայացնում, Հայաստանը մեր համար Նիկոլ Փաշինյանը չէ եւ այդ որը այսօր իշխանություն է ձևավորել, այլ Հայաստանի մեր հայրենակիցներից մենք շատ զանգեր ենք ստանում, շատ մտահոգված են, իրենց անկարող են զգում, ամաչում են, մարդիկ ասում են, որ ամաչում ենք զանգել, ամաչում ենք մեր իշխանության փոխարեն, որ մեր իշխանությունը իրենց այսպես են պահում, իշխանությունները։ Կան մարդիկ, որոնք եւ դրանք քիչ չեն, ինձ թվում է մի օր ամեն ինչ կգա իր տեղը կընկնի, բայց ինչքան ուշանում է, այնքան զրկանքները եւ այնքան երևի թե կորուստներ կունենանք։